ապագա կա, ազդարարեց Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովում, եւ աշխարհը թեթեվացած շունչ քաշեց։ Իսկ եթե ավելի լուրջ, ապա պատկերացնում ենք, ինչ էին զգում ու մտածում այնտեղ գտնվող աշխարհաքաղաքական տարբեր ուժեր ու կենտրոններ, տարբեր երկրներ ու լուրջ շահեր ներկայացնող լիդերները։ Աշխարհաքաղաքական պայթյունավտանգ զարգացումների միջուկային հասունացող պատերազմի ուժային նոր կենտրոնների վերաձևակերպման ֆոնին, երբ ՄԱԿ-ի ամբիոնից հնչեցրած յուրաքանչյուր բառ, անգամ հնչյուն ու ժեստ շատ կոնկրետ մեսիջ է աշխարհին։ Եվ ցավալիորեն Նիկոլի վարքագիծն էլ ընկալվեց ոչ թե սովորական խեղկատակություն, այլ ազգային ինքնագոյությունն ու ցեղը ջնջելու շատ կոնկրետ մեսիջ։ Նիկոլն իսկական հեղափոխություն կատարեց ՄԱԿ-ի դիվանագիտական պատմության մեջ, դառնալով առաջինը, ով հայտարարեց, որ մտադիր չէ զբաղվելու սեփական երկրի շահերի պաշտպանությամբ, չի քննադատելու ոչ մի երկրի եւ առաջնորդի, ոչ մեկից ոչ մի պահանջ չունի եւ առհասարակ ոչ մի անգամ չհնչեցրեց Հայաստան անունը։ Ուսա այն դեպքում, երբ ուղիղ 1 տարի առաջ այդ օրը, այդ ժամին աշխարհը ցնցվում էր Արցախի ու հայության վրա թափվող թուրքական բայրակթարի արկերից, երբ հային Բոբիկ բռնի արտաքսեցին իր հայրենիքից։ Պատերազմի, պարտության, մեր անմեղ զոհերի եւ վրեժի ուրվականը արդեն 1 տարի ամեն գիշեր անկողին է մտնում ամեն հայի հետ եւ հյուծիչ մահվան դատապարտում մեր հոգիները։ Իսկ այս մարդը ՄԱԿ-ի ամբիոնից իր թեորեմն է առաջ քաշում ու փորձում հիմնավորել։ Մնում է հասկանալ, ով է նա, ում է ներկայացնում եւ ինչ կապ ունի մեր հետ։ И сейчас очевидно, что Турция главный спонсор этой войны. И Турция нанимала и перебросила боевиков и террористов в зону конфликта Нагорного Карабаха. И по решению и под патронажем Турции было принято решение начать войну, атаку против Нагорного Карабаха. Айо, Элина, Никола, ուղիղ 4 տարի առաջ. Նա հայտարարում էր, որ Թուրքիան 100 տարի հետո վերադարձել է հարավային Կովկաս շարունակելու հայոց ցեղասպանությունը։ Իսկ սա 4 տարի հետո է, ՄԱԿ-ի վեհաժողովից հետո հայ ժողովրդի նոր ցեղասպանության կազմակերպչի հետ։ Կրծքին ստեղծմածը վերջինիս հեղինակային դիշքն է, թե ինչպիսին պետք է լինի նոր աշխարը ըստ թուրքական աշխարհի բռնակալի։ Էրդողանի հետ հանդիպումը որպես մեծ հաղթարշավի սկիզբ ազդարարեց Նիկոլական քարոշչա մեքենան։ Իսկ ցնծությունից պայթող ժպիտով Էրդողանի նոր աշխարհը սրտին սեղմած նկարը շրջանառության մեջ դրեց նախ ադրբեջանական քարոշչա մեքենան։ Նա ուրախացել է, ինչպես երեխան, նկատում էր Ալիևյան մամուլի լրագրողը նյութի վերնագրում։ Իսկ թուրքական Անադոլուն հատուկ ընդգծում էր, որ Նիկոլի հետ Էրդողանի հանդիպումը տանն էր։ Նիկոլ Էրդողան հանդիպումը կայացել է Թուրքիայի սեփականություն հանդիսացող Նյու Յորքյան թուրքական տուն երկնաքերում, որտեղ գտնվում են Նյու Յորքում Թուրքիայի հյուպատոսարանը եւ ՄԱԿ-ում Թուրքիայի ներկայացուցչությունը։ Սպիտակ ստրուկի կարգավիճակով Թուրքին հանձնվող այս մարդը հայ ազգի ու ժողովրդի ամոթն ու խայտառակությունն է։ Եվ Նիկոլի միջոցով հայերի նկատմամբ մեր հայրենիքում ցեղասպանություն գործած եւ հայի հետքն ու ինքնությունը սրբել պատրաստվող մեր երկրի թշնամիները ծաղրում են մեզ անինքնասեր եւ անամոթ ղեկավարի միջոցով։ Ի տարբերություն Նիկոլական թուլամիտների, թուրքական դիվանագիտությունը շատ նենգ է, եւ Էրդողանը հստակ խորհրդանշական մեսիջներով գործեց վեհաժողովի օրերին, ներկայացնելով ճակերտավոր ավելի արդար աշխարհը, որտեղ մաքրում են հայկական հետքը ու պատմական մեր հողերի վրա Թուրանի հիմքերը գցում։ Մտնում ենք դասական գաղութատիրության ռեժիմ, ինչի մասին շատ ենք լսել ու կարդացել, բայց որի հիմքը Նիկոլը դրեց։ Եվ մենք կերկրորդենք Նիկոլին, եթե շատ արագ չզբաղվենք նրան պաշտոնից ազատելու հարցերով։ Իհարկե, եթե Հայաստանը քիչ թե շատ նորմալ երկիր լիներ, նրան ազգային անվտանգության ծառայությունը Զվարթնոց օթանավակայանում կձերբակալեր որպես պետական դավաճանի։ Բայց քանի դեռ այդ երկիրը չունենք, պետք է հեղափոխական ճանապարհով մաքրենք թուրքական հետքը եւ կասեցնենք դեպի Էրդողանի արդար աշխարհ տանող ճանապարհը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։